Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը, այսօր տեսակապ է մեզ մոտ, ուղիղ կապ ենք հաստատել Արցախի Հանրապետություն, որտեղ Ստեփանակերտից մեզ հետ զրուցելու է Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանը, ում էլ սիրով ողջունում ենք, բարև ձեզ. Բարև ձեզ. Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք. Պարոն Սարգսյան, սկսենք դերևս Արցախի շուրջ տեղի ունեցող զարգացումներից. Ինչպես տեղյակ եք, Ադրբեջանից փոխարտգործնախարարը հայտարարեց, որ Տիգրան Աշենը և Տավուշից 7 գյուղ պետք է վերադարձվեն. Այս հայտարարությանը պաշտոնական Երևանից չեղավ որևէ արձագանք, ոչ հերքում են, ոչ հաստատում. Դուք ինչպես եք ընկալում սա, ինչպես հասկանալ այս հայտարարությունը? Շնորհակալություն հարցազրույցի համար, նախ նշեմ, որ այո, այսօր արդեն մեր ճշնամին ավելի լկտիացած ձևի հայտարարություններ անում, և նույն ժամանակ վերջերս հայտարարում են, որ ուրեմն Երևանը Սյունիքը ուտեց անունը տարբեր անուններ են տալիս, որ մերն է, և իրենց նախական լկտիաբար հանդիպելով երիտասարդների հետ, երիտասարդների մեջ կարելի ասել այսպես ցերմանում է, որ Երևանն էլ ա եղել մերը, Ղարաբաղի մասին ինքը դեռ չի ասում, հենց ինքը հաստատում ասում ա, որ մերն ա եղել, բացի դրանից էլ Երևանի մասին ա խոսում, Սևանավոճի մասին ա խոսում, Զանգեզուրի մասին ա խոսում, դե իրենց այդ արտգործնախարարը պարզ ա, որ հիմարոր է պիտի կրկնի այդքանը, ցավալի ա, որ այսօր Հայաստանի Հանրապետությունից համապատասխան պատասխանը չի տրվում, որ միանգամից գուցե տրվի, ձենները կտրե, ոնց որ այս լրտությունը համաձայնության նշան ա դառնում, ինքը կրկնում, ինքը ամեն ինչ ասում ա, բայց մենք էլ պատասխանը չենք տալիս, ինքը եկած Շուշիում ռուսկա բարձրացնում, մատա թափ տալիս, որտեղ տեսեք ինչեր ենք անելու, ոչ մեկը պատասխանը չի տալիս, դրանից էլ առիթավորված, իհարկե, այսօր Երևանի մասին էլ ա մտածում, ինքը Երևանն էլ ասում ա մեր, պետք ա մի անգամ պատասխանը տվի, որ Ադրբեջանը, որ ասում ա 100-ի տարեկան պետություն ա, Ադրբեջան չի եղել, բայց դու այսօր դու Երևանի մասին ես խոսում, այսօր դու Զանգեզուրի մասին ես խոսում, ցավալի ա, որ պատասխան չի տրում, պետք ա մի անգամ լավ պատասխանը բարձր ամբիոններից հնչեցնեն, որպեսզի գնացինը կտրացնեն։ Պարոն Սարգսյան, Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարում ա Բայրամովը, որ հստակեցվել են, հա, Երևանն ու Բաքուն արդեն հստակեցրել են սահմանազատման և սահմանագծման այդ հանձնաժողովներ ստեղծելու հանձնաժողովների կազմը, Երևանը դարձյալ լուռ է, սա ինչպես հասկանալ։ Դե գուցե ճիշտ ասա, ես այսպես եմ հասկանում, կարող է ինչ-որ վարագույրը հետևում ինչ-որ բան էր կատարվել, որ ոչ մեկը տեղյակ չի, հայ ազգը տեղյակ չի դրա մասին, դե իրենք էլ, որ առիթից օգտվելով բարձրաձայնում են, ոնց որ ժողովրդին պատրաստում են դրան, բայց գուցե այդ համապատասխանը, որ չեն տալիս, հենց ելնելով դրանից, որ արդեն ինչ-որ փաստաթուղթ կա, ինչ-որ կուլիսների հետևում ինչ-որ բան ա կատարվել, իրենք սկսել են հայտարարել, եթե պատասխանը չեն տալիս, ուրեմն ինչ-որ բան կա, պետք ա, եսի, լռելը դա սխալ ա։ Բայրամովը նշում է, որ այնքան մեծահոգի են եղել մեր հանդեպ, որ ես 30 տարիների իրենց բարերով եմ ասում, օկուպացիայի փոխհատուցում չեն պահանջել, ոչ էլ պատասխանատվության են կանչելու, դարձյալ մեջբերում եմ ռազմական հանցագործություններ կատարած անձանց, սրա մասին ևս Երևանը ոչինչ չի ասում, սա էլ էլի ձեր ասած այդ գաղտնի ինչ-որ գործընթացների մեջ տեղավորել, մենք լուռ ենք, մեզ ասում են ռազմական հանցագործներ, մեր լում ենք լուռ ենք, մեզ ասում են օկուպացրել եք մեր տարածքը, մենք լուռ ենք, մեզ ասում են, որ Տավուշը, 7 գյուղը, մենք լուռ ենք, ինչու ենք լուռ, պարոն Սարգսյան, ձեզ համար պարզ ա։ Գիտեք, հենց ցավալի ա այդքանը, բայց դե ես մի քիչ ուզում եմ հետ անդրադառնալ, որ նոյեմբերի 10-ին ստորագրել են խաղություն, կռիվը կանգնել ա, այն ժամանակ, որ ասել են, ոնց որ պայմանագիրը կար, որտեղ կանգնել են, այդտեղ էլ կանգնեն, ու սկսեցինք Ակնան հետ տալ, Ֆիզուլին, Ջաբրայիլը, Զանգիլանը, Կուբաբու սկսեցինք հետ տալ, այդ ժամանակ պիտի նշվեր, որ մեզ ունեինք Արցախ, դաշտային Արցախ,
Մեզունենք Շահումյան, Գետաշեն, Բուզգող, Մանաշի, այդ դրանց մասին խոսք չգնաց։ Խոսք չգնաց Մարտակերտի գյուղերի մասին, որ ժամանակին իրենք կռվով վերցրել են։ Դրանց մասին խոսք չգնաց, որ դրանք էլ այդ հետ տային։ Այնինչ փոխարենը առանց կռվի մենք տվեցինք մնացած շրջանները։ Եթե այդպես էր, դրա մասին գիտեին, ուրեմն պետք է յուր ժամանակ ոչ թե սպասեին կռիվ սկսել, ես օրինակ կողմնակից էի այն ժամանակ, որ այն հինգ շրջանը, որ ասում էին, հինգ գումարաձեպս, որ ասում էին, այն ժամանակ հինգը տայի, որպես ես կան զոհեր չունենայի։ Եվ արդեն խոսքից երևում ա, որ ասում ա, օրերի առաջ են ծուրյուսներից երևում ա, որ այսքանը պատրաստ էին, այսքանը տեղյակ են եղել, որ կռիվը պիտի լինի, դրանք պիտի տվեն, ու միջով անգամ Շուշի համարել էր կռիվ, վարչապետը հայտարարացել, բոլորս լսել ենք այդ քանը։ Ուրեմն հենց այդտեղից ելնելով, մենք այդտեղ էլ ենք լռել, չենք բարձրաձայնել, որ չէ, օրինակ ասում են, որ ասում ա, Շուշին անպայման պիտի Շուշիում լիներ, որ կռիվը կանգնի։ Պատերազմը Շուշիի համար էր, Փաշինյանի խոսքերն էր։ Պատերազմը Շուշիի համար էր։ Կամ եթե օրինակ ասում էր Պուտին, ասում ա, Փաշինյանը ասելա, որ եթե ոնց որ պետք ա բան ազգաբնակչություն ադրբեջանցիները վերադառնան Շուշիում ապրելու, ես լրիվ 100%-ով համոզված եմ, որ եթե մենք Շուշին չտային, Շուշին ենք չվերցնեին, ադրբեջանցի Շուշիում ոտք չէր դնում։ Ընդհանրապես նա չէր կարագար Շուշիում ապրել։ Առաջինը այդպես, երկրորդը մենք ես Շուշիում տուն ունեի, տունս նորոգած ապրում էի, ինքը գալու էր ասել, դու դուրս արի, ես գալիս եմ քո տունը ապրեմ, իհարկե չէ, հենց այդտեղ էլ խաբվել, հենց այդքանը լսելով կամաց-կամաց եկել են հասել Շուշի, որը որ պետք ա կազմակերպածներ ու չենթարկվել դրան, որ մեր ադրբեջանցիները գալու են մեր տներում ապրում, գալու են մեր հետ ապրում, ընդհանրապես, այսօր ադրբեջանցիները նույն վախկոտ ազգն ա, ուղղակի մի քիչ լկտիած էլ, հա, ու լկտիության ոչ թե մի քիչ ավելի շատ ա, որտեղ այսօր արդեն ինքը դարել ա հաղթող, այն 90-ական թվականներին, որ հետևներից վազում էինք, չէինք կարողանում բռնեինք, հիմա այդ վախկոտ ազգը եկել ա դարել, իհարկե, տուխավորվել ա այսօր, ու մատ են թափ տալիս, իհարկե, պետք է կաններ դեմները, պետք ա հայտարություն անդի, միանգամ դեռ չգիտեմ, ոչ մի հայտարություն չկա, ոչ մի բարձր մակարդակով հայտարություններ չկա, ասեն ձենը կտրի, ինչի են ժամանակներում դողը տվել էր վրեն, ին որտեղ ա եղել են ժամանակ, թեկուզ իրեն հերը, որ դողդողալով էր խոսում, են ընդհանուր զորուսների մեջ հանդիպումներում դողդողալով էր խոսում, խնդրում էր, որ խաղաղություն, հիմա այսօր եկել են միկրոֆոններով հայտարարում են, որ Ղարաբաղը ձերը չի, դուրս եկեք տարբեր գյուղերում, համայնքներում, այսօր առիթավորվել են, բայց դա պիտի ժամանակավոր դեր ունի։ Պարոն Սարգսյան, եթե այսպես շարունակվեն, շատ են առիթավորվում։ Գիտեք ինչու են, գուցե եւ առիթավորվել, որովհետեւ Հայաստանի իշխանությունները տեսնում են Արցախը Ադրբեջանի կազմում։ Ընդդիմությունը արդեն ավելի քան 10 օր է սրա դեմ պայքարում է զանգվածային բողոքի ակցիաներով։ Դուք ինչ եք մտածում։ Ես առաջին իսկ օրը մասնակցել եմ միտինգին մայիսի 1-ին եւ իմ հետ բերել եմ Շուշին հայկական է այդ գրվածքը, որեն արդեն այդ հրապարակում, պրենսայի հրապարակում գցրած է։ Ես մտածում եմ, որ այս հարցին շատ կարճ ժամանակով պետք է լուծում։ Եթե այս իշխանությունը համաձայնվել է, այս իշխանությունը ինչ որ ասվում ա, ինքը լրիվությամբ կարելի է այսպես ասել, միատ են ասում ա, բռունց թափ չի տալիս, պատասխանը չի տալիս, լրությունը համաձայնության նշան այսպես գնում ա, իհարկե ինքը ամեն ինչ ասել, ինքը լկտիացած ժամանակավոր իրենից հաղթանակներով ոգևորված, իհարկե որ ամեն ինչ ասելու ա, մենակ այս կամաց-կամաց սա Հայաստանն ա, դրա համար պետք է իշխանություն ու չգիտեմ, ես ճիշտ ասած սպասիքներ չունեմ այս իշխանությունից, որովհետև հենց ազգային ժողովում լսում եմ, միշտ որ լսում եմ, ազգային ժողովում են քիչ ամանում հայտարել, որ ասեցի Ղարաբաղը հայկական հայերը չէ, այդ ամանում, որովհետև ինձ արած հայտարությունը հենց այնպիսի հայտարություններ արա, որ ուղղակի ամոթ ա, այդ ամբիոնից, այդ կառավարական, այդ շենքից, այդ ազգային ժողովից այդպիսի հայտարություններ լսում, որ չգիտեմ, իրենցից էլ արդեն վարակում են մի քանի, որ ասում ա, բաների, զոմբիների,
օրինակ է սկսում են արդեն ցեւ ու սպիտակ արցախցի հայաստանցի, որը որ ադրբեջանցին կյանքում ձգտել է դրան, ու այսօր հասել ադրբեջանի իրեն նպատակ, որ մեն ազգը պառակտ է։ 88 թվականին լավ հիշում եմ, ուսանող եմ եղել Երևանում, թե ինչ միտինգներ ա եղել, մի բրունցք դառած դրա համար հաղթել։ Այն ժամանակ Հայաստանից, որ գալիս էին Արցախում կռվելու, չէին մտած, չէին ասում, ինք հայաստանցին եկել են Ղարաբաղում, բայց ես որ ինձ ենանում, որ մեր զինվորները ինչ գործում են, ենտեղ մեր զինվորները ինչի պիտի գնային, բայց ես խավը չի մտածել, որ այսօր Ղարաբաղը դա վրանի ժիլետն է, այսպես ասած, եղել Հայաստանի համար, այսօր Ղարաբաղը տվել են, դրա համար կամ նժդեղ ասել ա Շուշին, որ դիրեց Շուշին, նա գտերի Արցախին, իհարկե եկան Շուշին, դիրեցին, հիմա այդ բարձունքից ամեն ինչ կարող են ասել, ու այսպես էլ հնարավոր չի, եթե իրենք այդ բարձունքների վրա ոչ որ ճշողել արդեն, ամեն մի հոգեբաներ են ազգում ա ժողովրդի վրա, չնայած ժողովրդի կամ ուժ լավ է, դիմա իշխանությունը, առաջին հերթին իշխանությունը պետք է մտածի, եթե այս իշխանությունը չի կարող ամեն քայլերը կատարի, ինքը պետք է շատ խաղաղ ձևի հրաժարվի, ոնց որ Սերժ Սարգսյանի ժամանակ ա եղել, հրաժարվի, նոր իշխանություն, նոր մարդիկ գան ու կանգնեն իշխանության գլուխ, սկսեն ղեկավարել, սկսեն ղեկավարել այս հարցի լուծումը, եթե այսպես գնալով ամեն մի բանի հարցը, ինչ հարցեր դնում են մերում իշխանությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունը համաձայնվում է, ուղղակի դա արդեն ցավալի է, ու նմանապես մի անգամ վարչապետ էլ հայտարարել, ասել էր ես Ղարաբաղի հետ կապ չունեմ, այտենց մի հատ հայտի խոսքել է ասել ինքը, որ ինչ չեն ընտրել ես այդ հարցերի լուծումը, ուծը այ այդպես ինչ-որ իրեն սկսելու համար թող ասի Ղարաբաղցիները այդ հարցը որոշեն, Ղարաբաղը թող որում անի, դենան ինչ ա կարող։ Այսքան ձեր կարծիքով Փաշինյանը պետք է հրաժարական տա, ավելին պետք է հրաժարական տա Սերժ Սարգսյանի պես, խաղաղ ու անցնցում, ես ճիշտ հասկացա։ Իհարկե, իհարկե, ումա պետք է սկան ես, ես դեռ հետագայի համար էլ եմ մտածում, հետագայի ինչ-որ փորձություններ չկա մեր ազգի գլխին, հանկարծ ժողովուրդ իրար բախումներ չառաջացնեն, իշխանավորներ, ոստիկաններ, ժողովուրդ, այդ բախումները չլինի, մեր ազգն ա, այսօր հանկարծ եսի իմ վախս է տա, որ ինչ-որ մի ուրիշ տհաճ երևույթներ տեղի ունենա, պետք է դրանից ցուցաբերելու համար իհարկե պետք է հրաժարական։ Եվ վերջին հարցս, ոնց է Շուշիի քաղաքապետը տեսնում Շուշիի ապագան, Արցախի ապագան, ինչ այս ստեղծված իրավիճակում, ինչ երկեր եք տեսնում, ինչ լուծումներ եք տեսնում։ Նախ պետք է ունենանք հզոր բանակ, ոչ թե բանակը քայքայել, այլ բանակ ավելի հզորացնել, եւ տեսնում եմ, որ պետք է ազգը ենսև ու սպիտակ, այդ դրանցից հրաժարվենք, միակ եմ որ ասում բոլորս դառնանք սպիտակ, այսպես ասած, եւ մտածենք մեր ազգի ապագայի համար, մտածենք, որ այսօր եթե Արցախը չլինի, վաղը չլինելու Հայաստան, ու նմանապես Սփյուռքը, Սփյուռքահայությունը, պետք է Սփյուռք, Արցախ, Հայաստան մի բրուս դառնանք, որպեսզի կարողանանք 88 թվականի պես հասնենք մեր նպատակներին։ Եթե մեկ էլ դե Շուշին, եթե չազատագրվեց, դա ցավալի է, պետք է հասնենք այդ դրա, որ Շուշին պետք է նորից ազատագրենք, այս անգամ արդեն վերջնական ազատագրենք ու դրան նոր հարցեր ունենք։ Ունենք այդ ներուժը, մենք հայերով, հայաստանցիներով, համահայկական ներուժը կա, թե պետք է օրինակ Ռուսաստանի օգնությամբ դարվի։ Դե այսօր մեր այստեղ որ ասում ա խաղաղությունը պահպանող Ռուսաստանն ա, ամեն դեպքում պետք է Ռուսաստանն էլ խառնի, բայց դե այն կռվող մասսան, եթե մի քիչ են որ ասումա ոնց որ տրամադրություն տան, մի քիչ այսպես ասած լիցքավոր են, մեկը հայը այս ժամանակավոր ա, որ լիցքաթափված ա, նորից եթե լիցք տվե, հայը նորից ոտքի կկանգնի, այն հայրենաս էլ հայությունը կա, դրանով կհասնեք մեր նպատակը։ Հետո եթե ասենք ինչ-որ բան, այս հիմիկվա առե Շուշիյուն, թեքոս որտեղ որ դիրքեր կա, Լակոտխանա է էլ իրենց, են Վախկոտ թուրքում, թուրքում մնում ա Վախկոտ թուրք մեկա, ամեն դեպքում իրենք պիտի հաշվի առնենք, որ ոչ թե մենակ Ադրբեջանն ա կռվել էստեղ, չորս պետություն, վարձ ու բանակ ա կռվել էստեղ, իրենց չգիտեմ ինչ ջոկատներ, որ նախորդ Թուրքիայում պատրաստվել էին, տարբեր տեղեր պատրաստվել են,
դրանք են եկել, չնայած արդեն հյուծված էին, իրենց բանակներ էր հյուծված, ուղղակի օգտվելով մեր անկազմակերպվածությունից, չգիտեմ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, իրենք եկան հասան իրենց նպատակ, եկան հասան շուշ, չէ, եթե մի քիչ կազմակերպված լիներ, սրանց կարելի էր ջարդ հենց քարին տակվում, հենց հադրուտի են թութակը, որ ասում է, այդտեղ պիտի դրանք ջարդը տային։ Ուղղակի բաց թողնուեց կամ եկան, մերոնք էլ նահանջ, չգիտեմ այդ նահանջը որտեղից էին սովորել, մեկի նահանջ տալով եկան հասան շուշ, որ ընդհանրապես մենք չէինք սպասում, որ կգան իրենք բարձրանան շուշ։ Ամսի 4-ին ես այն որ ասում եկա շուշի գտի տակ, էլի մենք մտել ենք մարտի մեջ, ասել ենք ոնց կարող է իրենք տան շուշ։ Մենք էլի մեզնով, բայց պատկերացրեք, եթե զորք լիներ, եթե կազմակերպված լիներ, իհարկե, նրանք ամրոցը չէին։ Շուշին հնարավոր է հետ բերել նաև Ռուսաստանի օգնությամբ։ Դուք սենց եք մտածում։ Ռուսաստանի ու մեր ռուսը չէ էլի մեր փոխարեն, ամեն դեպքում մենք քանը բայց Ռուսաստանի հովանավորությունը։ Մենք կարող ենք շուշին հետ բերել։ Անպայման։ Ահա։ Եթե ոնց որ կամանդոսը այն ժամանակ գծել էր, պլանավոր էր, այդպես լինի, իհարկե հետ կբերի։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Վստահ եմ, որ հետ ենք բերելու, դրա համար այդ կամքն ու ոգին ունենք։ Պարոն Սարգսյան, լավ եղեք։ Ամուր եղեք։ Մեր մարդը որ հրաժարվեց, որ շուշին հետ չենք բերել, այն հայը, որ իրեն մտքի մեջ եփեց, որ շուշի մերը չի լինելու, նա հայ կոչվելու իրավունք։ Շնորհակալություն, միանշանակ ճիշտ եք։ Արծվիկ Սարգսյան, Շուշիի քաղաքապետ, Ստեփանակերտից, Հայաստանը ձեզ հետ է, այս ժողովուրդը Արցախի կողքին է, ամուր եղեք, միտքացեք, մինչև նոր հանդիպում։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։